Բարեկեցիկ կյանքով ապրելու առաջին նախապայմանը սահմանամերձ Տավուշի մարզում լուծված է կամ մոտենում է ավարտին։ Խոսքը ճանապարհների մասին է, որոնք հատկապես սահմանամերձ շրջաններում ռազմավարական նշանակություն ունեն։ Ճիշտ է, մի քանի օրից նորակառուց ճանապարհը սովորական կդառնա ու առաջ կգան ոչ պակաս հրատապ այլ խնդիրներ՝ դպրոց, ակումբ, ոռոգման և խմելու ջուր, բայց մինչ այդ մարզի մի շարք գյուղերում իսկական տոներ։ Ուղիղ 1.5 տարի առաջ Բաղանիսի ճանապարհի բացման ժամանակ հանրապետության նախագահ խոստացավ, որ Ոսկեվան կոթի բարեկամավան ճանապարհը կկառուցվի։ Խոստումն իրականացված է, մարտին 3 փուլով սկսված շինարարությունն ավարտված է։ Կենաց ծառը որպես ուժի միասնության և առատության խորհրդանիշ Տավուշի մարզպետը նվիրում է երկրի ղեկավարին։ Մենք կատարենք մեր պարտականությունը ժողովրդի առջև, իսկ ժողովրդը կատարի իր պարտականությունը ակտիվ աշխատելու, խնայելու, խնամելու և գիտեք, այս փոխադարձ վստահությունը և փոխադարձ պարտավորությունների կատարումը այն հիմքն է լինելու, որի վրա իսկապես կարելի է կառուցել կայուն, զարգացած և բարգավաճ Հայաստան։ Ոսկեվան կոթի բարեկամավան ճանապարհը, որ նախկինում անանցանելի էր, նույնիսկ խորհրդային միության տարիներին այսպես ասֆալտապատ չի եղել։ Շինարարությունն աջակցել է 1 միլիոն դոլար։ 1 միլիարդ 360 միլիոն դրամ պետբյուջեն հատկացրել է Պառավաքարտ Թովուշ ճանապարհի շինարարության համար։ Հանրապետության նախագահը հետևեց շինարարական աշխատանքների ընթացքին։ Դրանք սկսվել են օգոստոսին և կավարտվեն հոկտեմբերի 30-ին։ Ճանապարհի 19.5 կիլոմետր հատվածի շինարարությունն արդեն ավարտված է։ Շինարարները համոզված են, որ եթե ճանապարհներն առանց վերանորոգման սովորաբար 5-7 տարի են ծառայում, իրենց կառուցածը 10 տարվա կյանք կունենա։ Մարզի բնակիչներն անկեղծանում են, որ ճանապարհի կառուցումն իրենց համար տնտեսական և հոգեբանական գործոն են նաև, երբ ադրբեջանցիներն աչալուրջորեն հետևում են, թե ինչպես են ասֆալտով լի ավտոմեքենաները բարձրանում կոթի ոլորաններով։ Ռոբերտ Քոչարյանը վստահեցրեց, որ առաջիկա տարիներին ևս կառավարության ենթամատեղ կյանքի կկոչվեն նոր ծրագրեր, որոնց մասին իրենք արդեն հստակ պատկերացում ունեն։ Տավուշի մարզում դեռ ավելի քան 100 կիլոմետր ճանապարհ ունենք կառուցելու և կառուցելու ենք մոտակա 2-3 տարվա ընթացքում։ Տավուշի մարզում այսօր մենք բավական մեծ ծավալի դպրոցաշինությամբ ենք զբաղվում, բայց դեռ 2-3 տարվա առնվազն խոշոր ծավալի անելիքներ ունենք, կան ոռոգման հարցեր, կան խմելու ջրի հարցեր, և վստահեցնում եմ ձեզ, որ այն, ինչ դրվել է մոտակա 2-3-4 տարվա համար ծրագրավորվել է և դրված է կառավարության աշխատանքային արդեն ծրագրերում, իրականացվելու է նույն որակով, արագությամբ և ձեր մասնակցությամբ։ Ճանապարհների կառուցումը նաև տնտեսական աշխուժացման գլխավոր նախապայման է, ուստի պետբյուջեով 10.5 միլիարդ դրամ կհատկացվի։ Որակյալ ճանապարհները յուրաքանչյուր մարզ գրավիչ են դարձնում ու նոր ներդրումներ բերում։ Տավուշի մարզում գրանցվել է կապիտալ շինարարական ծավալների և ֆինանսական հոսքերի աճ։ Եթե ճանապարհը կառուցում ես, մարդիկ հողի վրա են աշխատում, հնարավորություն ունեն շուկաններ հասնելու, բավական մեծ գործարան է կառուցվում ֆերզիտ և հետագայում տրավերսիտի վերամշակման, որը ոչ ոք չէր սկսի կառուցել, եթե ճանապարհները մենք չկառուցեինք։ Այս բանկի մասնաճյուղը այստեղ չէր լինի, եթե դիլիջանի թոնելը և չկառուցվեր և ճանապարհը այս որակը չլիներ։ Եվ համոզված եղեք, նաև կոնյակի գործարանը Բերդի տարածաշրջանում իր ընդունման կետը չէր բացի, եթե հստակ մեր ծրագրերին ծանոթ չլիներ, որ կառուցելու ենք այս ենթակառուցվածքները։ Ուրեմն ամեն ինչ փոխկապակցված է։ Զարգացող ենթակառուցվածքների շարքում Հայ Գյուղ Փողբանկի Ջևանի նորակառուց մասնաճյուղն է, որի առաջին հյուրը Ռոբերտ Քոչարյանն էր։ 3 տարի մարզում դրամավարկային քաղաքականություն իրականացնող բանկն օգտվում էր Վանաձորի իր մասնաճյուղից, այսօր արդեն 1000-ից ավելի վարկատու ունի, կատարել է 800 000 դոլարի ներդրում։ Եթե անցած տարի Հայ Գյուղ Փողբանկի վարկային փաթեթը 22 միլիոն դոլար էր, այս տարի կազմում է 40 միլիոն։ Ջևանի մասնաճյուղում աշխատողներն առայժմ 10 են, բանկը մնում է հավատարիմ բոլոր մարզերի ներկայացուցիչները սկզբունքին։ Գոհունակություն հայտնելով մարզում կատարվող աշխատանքներից, Ռոբերտ Քոչարյանը նշեց, որ իր նախընտրական խոստումները կատարում է հետևողականորեն և ոչ թե նրա համար, որ խոստացել է, այլ որ դրանք նաև անհրաժեշտություն են։